Թիմը ընտրատարածքում ՀՀԿ անդամ Ռոբերտ Սարգսյանի թեկնածությունը պետք է չեղյալ հայտարարել։ Նման բովանդակությամբ հայց է պատրաստում Կենտրոնական ընտրական հանձնաժողով ներկայացնել նրա մրցակից ժառանգություն կուսակցության անդամ Ստեփան Սաֆարյանը։ Ի դիմումում նա նաև նշել է, որ Ռոբերտ Սարգսյանի նախընտրական շտաբերի թիվը գերազանցում է թույլատրված 35-ը, և սա միակ փաստը չէ։ Ավելին, հայտնաբերել ենք շատ ավելի լուրջ խախտումներ, ունենք նկարահանած և լուսանկարահանած տեղամասային ընտրական հանձնաժողովներ, որոնց տարածքում տեղակայված է մրցակցի նախընտրական շտաբը, ինչը արգելվում է ընտրական օրենսգրքով։ Ստեփան Սաֆարյանը այսօր նաև հայտնեց, որ օրերս ոստիկանության վիզաների վարչությունը անօրինականորեն մերժել է դիմումը։ Թեկնածուն պահանջում էր իրեն տրամադրել ընտրատարածքի ընտրողների և ՀՀ ընտրողների ամբողջական ցուցակը։ Բան գրել են, որպեսի ասեն, չենք տալիս։ Չեն գրել, չենք տալիս, պարզապես գրել են, որ մենք ամեն տարի երկու անգամ Կենտրոնական ընտրական հանձնաժողովին տրամադրում ենք այդ ամբողջ ռեստրը, և ով դա համապատասխան ծրագրի տեսքով տեղադրում է Կենտրոնական ընտրական հանձնաժողովի կայքեջում, դուք երևի տեղյակ եք, այդտեղ դուք չեք տեսնում ամբողջ ցուցակը, այլ պարզապես կարողանում եք մուտքագրել անուն և ազգանուն, և ոչ ավելին։ Ստեփան Սաֆարյանը հստակ տեղեկություններ ունի, որ թիվ 1 ընտրատարածքում այսի 6-ի ընտրությունների ժամանակ ընտրացուցակներում մի հասեում գրանցվել են մի քանի, մինչև 40 մարդ։ 1-0-6, 1-0-6 ընտրատեղամասում, 1-0-34, 1-0-35։ Սրանք հասցեներ են, որոնք ընդգրկում են նաև սեփական տներ, այդ թվում Բագրևանդի փողոցի վրա, որտեղ, այսպես ասեմ, չափազանց ճոխ առանձնատներ են, և ես կասկածում եմ, որ դրանք առանձնատուն լինելուց զատ հանակացարաններ են։ Թեկնածուն վստահ է, որ եթե ընտրատարածքներում բոլոր խախտումները ուղղվեն, իր հաղթելու հնարավորությունները կդառնան շոշափելի։ Փառանձեն Վարդանյան, Տիգրան Բադալյան, ԱԻՊՎ։